Արժույթի միջազգային հիմնադրամի Հայաստանյան ներկայացուցիչության ղեկավար Թերեզա Դաբան Սանչեսը հակադարձելով վորոշ տնտեսագետների՝ Կիսում է Կենտրոնական բանկի գնահատականն այն մասին, թե դրամի վերջին օրերի արժեզրկումը կը նպաստի տնտեսական աճին։ So these are two ways in which the adjustment in the change rate could help to support growth. Փոքր բիզնեսի համար սա ինչ որ իմաստով նպաստավոր կլինի, դա կօգնի նաև հատկապես խոշոր արտահանողներին։ Որոնք խոշոր գործատու են ըստ այս տեսանկյունից կնպաստի տնտեսական աճին աշխատատեղերի ստեղծմանն ու նաև աղքատության հաղթահարմանը։ Տնտեսագետների մի մասը մտահոգությունը հայտնում, թե դրա միarjեզրկումը կբերի բնակչության կենսամակարդակի անկմանը։ Արժույթի միջազգային հիմնադրամի ներկայացուցիչ Սանչեսը սակայն կարծում է, տրանսֆերներից մեծապես կահված հայաստանցիների համար սա դրական ազդեցություն կունենա։ The different elements, the fair elements is that Արջյուտի միջազգային հինադրամի Հայաստանյան ներկայացուցիչը այդու ամենայնիվ կիսում է մտահոգությունները, որ դրամի արժի զրկման արդյունքում որոշ ապրանքներ ու ծառայություններ կարող են թանկանալ։ Sang goods that are now imported from Russia from other countries Փորոշապրանքներ, որոնք ներմուծվում են Ռուսաստանից կամ այլ երկրներից, հնարավոր է ավելի ցանկանան, որովհետև համարժեք դրամով արտահայտված նրանց գինը ավելի բարձր կլինի, բայց ինչ այժմ արժեզրկումը մեծ չի եղել։ Սանչեսը կարծում է, որ բացասական ազդեցությունները զսպելու համար կառավարությունը ռոշակի գործիքներ ունի, որոնք հենց իրարելով կկարողանա օգնել աղքատներին։ Օրինակ է ելում. Հուլիսին կառավարությունը էլեկտրակայանի սակագնի բարձրացումից հետո նպաստառուններին հատկացվող գումարներն ավելացրեց։ Եթե անրա նշություն առաջանա։ Ապակառավարությունը նման ծրագրերի միջոցով կարող է մեղմել բացասական ազդեցությունները, որ դրամի արժեզրկման հետևանքով կարող են տեղի ունենալ, ասաց միջազգային այս կարույցի պաշտոնյան։ Ինհարցին թե որոնք են այն հիմնական գործոնները, որոնք վերջին օրերին ելեցին դրամի արժեզրկմանը, միջազգային այս կարույցի ղեկավար Սանչեսը առանձնացեց Հայաստանի ռազմավարական գործընկեր Ռուսաստանի ներկայիս տնտեսական իրավիճակն, ինչպես նաև դոլարի ուժեղացումը՝ պայմանավորված ԱՄՆ տնտեսության արագացով։ The devaluation in the ruble is the իհարկե դրանց մեջ խոշոր գործոններից մեկը ռուսական ռուբլու արժե զրկումն է հունվարի 1-ին դոլարը 32 ռուբլի էր հիմա 15 ռուբլի է սա պայմանավորված է մի կողմից ռուսական տնտեսության նկատմամբ վստահության պակասով ինչպես նաև կապիտալի արտահոսքով բայց նաև ԱՄՆ դոլարի ուժեղացմամբ արժույթի միջազգային հինդրամի հայաստանյան ներկայացուցչության ղեկավար Թերեզա Դաբան Սանչեսը չնայած չի կարող կոնկրետություններ անել թե կշարունակի արժե զրկվել հայկական դրամը այսուհանդերձ կարծում եմ որ հայաստանի կ հնարավորությունները կկնանելու այն հնարավոր ցնցումները, որոնք հետագայում կարող են առաջանալ։ Անդրադառնալով եվրասիական տնտեսական միության կազմում Հայաստանի ապագային արժյութի միջազգային հիմնադրامي պաշտոնյանը դգծեց, որ Հայաստանի հիմնական ուշադրությունը պետք է سەվերի ոչ միայն այդ, այլև եվրամիության ուղղության վրա, ծերտացնելով հարաբերությունները երկու կողմի հետ։ Շատ դժվար է իհարկե, բայց անհնար չէ, շեշտեց Սանչեսը։